Այսօր գրողների միության միջազգային օրն է, ինչ զգացողություններ ունեք եւ գարուն է, ձեր հոգում ինչ զգացողություն կա։ Ես կարգի, կարելի ասել, որտեղ այս տարվա գարունը մեզ համար այնպիսին չէ, ինչպես մի անցած տարիների գարունները, ցավոք այդպես է, բայց բերեք հասկանալի է ես, թե ինչ եմ ասում, ինչի համար եմ ասում դա, մենք ծանր անցած տարի ենք ունեցել ճաշված հիվանդությունները, համաճարակը, ունեցել եք նաև կորուստներ, մեծ կորուստներ, ամեն ինչի կորուստներ, ոչ միայն անձի և տարածքի, մարդկանց և տարածքի մասին եմ հասկացել, բաբարերը և հոգեբանական մեր կորուստները ապրողներից, ես դա նկատում եմ, դա ամենամեծն է, որտեղ մենք դեռանում ենք այդ կորուստները ներսարդում, բայց թողնենք. Ես կուզենում, որ թողնենք այս ամենը, որովհետև ամեն դեպքում կարունը տոն է, կարունը սկիզբ է, նորի, կարունը սկիզբ է, նոր կյանքի, նոր մանավանդ կարունը սկիզբի ասելներ նաև գրական գրողների միջազգային կարծում, ամեն որ տոն է, և բնականաբար, իսկ տոնը կարծում եմ պետք չէ լացակումած և թաղցոտ աչկերով դիմավորել։ Եվ ահամասիկ այսպեսի միջոցառում, որը կարծես այդ տոնի մի արտահայտությունն է, գրքի շնորհան դես, գրքի քննարկում, նոր գրքերի իրար նվիրել, որովհետև իր նվիրելը կամ գնելը, կարդալը, դա միայն Թումանյանի Ծննդյան օրով չէ, որ դա ունի դրանից առաջ, ունի դրանից հետո օրեր, որոնք շարունակվում են, բնականաբար ես ունեմ դարձյալ մի գիրք ունենալու, մի գիրք նվիրելու օր է բոլորիս համար։ Մի խոսքով այդ օրվա խորհրդանիշը ես այսպես կբնորոշեմ, եթե արդեն դա ձեզ բավարարում է։ Ինչպես եք վերաբերվում երկրում տիրող այսօրվա իրավիճակին որպես ստեղծագործող։ Որպես մտավորական մարդ, բնականաբար չեմ կարող անտարբեր լինել, բայց ես ուղղակի հավատով եմ նաև, որ ինչքան էլ ծանր, ինչքան էլ ժամանակը ձգվի, դա կհաղթահարվի, կհաղթահարվի։ Ես չեմ ուզում կոնկրետ ոչ անուններ, ոչ բաներ ասել, ով է, բայց ամեն դեպքում վիճակը ասել ինձ դուր է գալիս, ծիծաղելի կլինի, իհարկե այս վիճակը ոչ մեկի չի էլ բավարարում, ոչ մեկի, բայց այս վիճակը կհաղթահարվի։ Երբեմն գիտեք, այս վիճակի մասին էլի են ինձ հարց տալիս, ինչպես կմեկնա։ Ես ասում եմ, բարեկամներ, 15 թվականին եվ որ պետություն էլ չունեինք, եվ որ կոտորում է ազգի մեկ երրորդը այդ պահի մեր կամ կեսը կամ ավելի, նրանց վիճակն էր ծանր, թե մերը, պարզավոր նրանց անպետություն, անզորք, անբանակ, պարզապես կոտորվում էին, և դուրս եկանք, մեր ազգը դուրս եկավ այդ ամենիչից, եկավ միջև այսօր ապրում եք, ունենք պետություն, երկու պետություն, ինչը չէ, այո, մեկը վիրավոր, մեկը ոչ, բայց երկու պետություն ունենք, այսինքն հասել ենք, հիմա էլ շատ վատ վիճակում ենք, բայց կանցնի ոչ տարիներ, կասեք տեսակ, մենք Փյունիկի պես պանենք, էլի, առնել ենք, և այսօր, եթե անկեղծ եք ուզում, ես չեմ մեղավորում, ոչ իշխանության, ոչ իդնության, դա սուտ օրակարգ է, որ մեջ կցված ևս մեզ կայքայելու։ Ես պատերազմը աշխարհի ուժերի սարքած և իսկ կցել են մեր բերանը, որ գիտեք ինչ, իշխանությունը պարտության հեղինակն է, ընդդիմությունն է պարտության հեղինակն։ Ես դա չեմ, ոչ էլ, ոչ էլ, սա ուրույն կարծիքն է,
Սա մի հիմար որակարգ է, որը գցել եմ մեր բերանը, որ մենք իրար ուտեք դարձյալ։ Ոչ մեր բարեկամներն են հարը։ Ռուսաստանի հետ տեսնում եք, մեր ապագան։ Ես անկախության մեջ եմ տեսնում։ Դե չկորցնելով պետականությունը Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ։ Եվ մի շարք դաշնակից որպես դաշնակից եւ մի շարք այլ երկրների հետ։ Կամ եթե չէ, որովհետեւ դնչում են նաեւ այդպիսի բաներ։ Միանգամից դառնանք Ռուսաստանի մաս։ Իհարկե ինչ-ինչ առումներով հավատացեք։ Ինչ-ինչ առումներով կարող է այդ դեպքում այս ժողովրդի համար լավ լինի դառնալ Ռուսաստանի մաս, այդ դեպքում Ռուսաստանը իրավունք ունենա արդեն մեր սահմանները որպես իր մեծ երկրի եւ մեր անվտանգությունը ապահովել, բայց այդ անվտանգության ապահովման տակ կա արդեն մի այլ վտանգ՝ մեր վերանալու արդեն էթնիկ տեսակի վերանալու հարց։ Ու գիտի, ես մի անգամ Մոսկվայ եմ գնացել, հյուրանոցում եմ տեսել, որ հետաքրքրի գուցե զրույցը, այդպես գիտեի, որ տարբեր հանրապետություններից, դեռ Սովետ Միության ժամանակ պետք է տեղավորեն հյուրանոցներ 2-2, այսպես։ Եվ ես գնացի ադմինիստրատորի մոտ, որ մտածելով, որ մեր տարօրինակ ազգանունով մարդիկ կան, էլ հիմա չասեմ, որ հանրապետություններից, ոչ ինձ հարազատ, չեմ ուզում էկրանի շուրջ ասեմ, ասենք Ուզբեկստան, Ղազախստանից կամ Չուկչա, չէ՞։ Ասեցի, ինձ գցեք, մի հատ ռուսական ազգանուն ցույց տվեցին, Վլադիմիր Իվանով, ասեցի, իր հետ գցեք, էլ է ինձ սենյակում, շատ լավ, գնում սենյակ, տեսնեմ, այսպես փոքր մի հատ մարդ, այսպես ձալապատիկ իրա մահճակալին նստած, զարմացած նայում եմ, ասեմ, ով ես դու, դուք ով եք, ասեմ, ազգությամբ էլ, ես Չուկչա եմ։ Ազգանունը Չուկչա։ Վլադիմիր Իվանով, ես ասում եմ սա, ասում եմ ես Չուկչա եմ, ասում եմ, բա գիտես Չուկչեր եմ, ասում եմ ոչ, ռուսեր եմ իրարկել եմ, բնականաբար խոսում եմ, ասում եմ, ես ազնում եմ Տոլկո Պարուսկի, ասում եմ, բայց դու ինչ ես, ասում եմ Չուկչա։ Հասկացեք ուր տար է, մենք էլ կարող ենք այդպես մի օր ասել, դուք հայ եք, թե հա, դու կոնյուշնի Արմենի, լիքը ունեք, էլի, մի միլիոն ունենք այդքան, որ ասում եք, Արմենի, բայց բա մեր նկարագիրը, բա մեր, եվ այլը, ես այսքան է, իհարկե, այդ հարցը հիմա մեր լուծելիք չի, մեծերը կլուծելիք։